Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է Շուշին Ադրբեջանի մշակութային մայրաքաղաք։ Հիշեցնենք, Շուշին ադրբեջանական բանակի վերահսկողության տակ է անցել նոյեմբերի 8-ից, 44-օրյա չարաբաստիկ պատերազմից հետո։ Ես հայտարարում եմ Շուշան ադրբեջանի մշակութային մայրաքաղաք, Շուշին արժանի է դրան, ասել է Ալիևը երկրի մշակույթի նախարարի հետ տեսակոնֆերանսի ժամանակ։ Ինչպես հայտնի է, երեք Շուշիում կայացավ երաժշտական փառատոն, ինչին մասնակցում էին ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և իր ընտանիքը։ Ալիևի ելույթից հետո տոնակատարությունները սկսվել ադրբեջանի կողմից օկուպացված հայկական բերդաքաղաքում, հնչել են ադրբեջանական կատարումներ։ Միջոցառմանը ներկա են եղել ադրբեջանցի գրողներ, կոմպոզիտորներ, լրագրողներ, զինծառայողներ։ Ջդրդուզում, հունոտի կիրճում տեղադրվել է մեծ մոնիտոր, որտեղ հեռարձակվում են մուղամ երաժշտություն։ Իլհամ Ալիևի կինը Մեհրիբան Ալիևան, որը ևս ներկա է եղել երաժշտական փառատոնին, Instagram-ի իր էջում հայտարարել է, որ նշանակալի օր է, որովհետև Խարիբուլբուլի երաժշտական փառատոնը մեկնարկել է ադրբեջանի մշակութային մայրաքաղաքում։ Այսքան տարի կարոտից հետո լեգենդար Ջդրդուզում կրկին կկատարվի ադրբեջանական մուղամ, գրել է Ալիևան։ Ինչպես հայտնի է, 2019 թվականի դեկտեմբերի 4-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կանայք խաղաղություն և անվտանգություն թեմայով համաժողովի ժամանակ Ադրբեջանի փոխնախագահ առաջին տիկին Մեհրիբան Ալիևային Արցախ էր հրավիրում մուղամ լսելու։ Ես հիմա ուզում եմ Մեհրիբան Ալիևային հրավիրել Ղարաբաղ, եւ նա կարող է լինել մեր հյուրը։ Եվ կարող է մենք այնպես, ինչպես հայ ժողովուրդը, արցախցիները գիտեն, ինչպես ընդունել հյուրին և ինչպես հարգել հյուրին, և ընդունված մեր հյուրընկալության կանոններից է նաև հյուրին պատվել իր երաժշտությամբ, մենք կարող ենք ապահովել մուղաղում և կարող ենք իրականացնել նրա երազանքը, և նա լինի մեր հյուրը և Ստեփան Ղարաբաղում լսի իր սիրելի մուղամը։ Երեք Արցախի ազգային ժողովի արդարություն կուսակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը Facebook-յան իր էջում գրել է. «Իմ Շուշիում մեկնարկեց մուղամի փառատոնը. Ուր է Աննա Հակոբյան, քույրդ ամուսնուդ եղբոր հետ ջրդրդուզում թե է խմում ու մուղամ է լսում. Ասեցիր ու արեցիր. Պատերազմի առաջին օրերին եկել աչքերդ վերովար անելով, շուրթերդ փկած, մեզ պատմում էր, որ մեր իրական ճշնամին ռուսն է, անամոթ, դաժանքին, մեր ճշնամին դու, քո ամուսինն ու Արցախում ձեր կամակատարն եք, դուք պիտի չքվեք, անհետանակ ու այդ ժամ Հայաստանն ու Արցախն ապագա կունենան, իսկ այդ ապագայում ձեր սերունդների հետքն էլ չի լինելու. Տղաներ, հայը պիտի դեռ արժանանա, աչքերը հառել երկինք և ներողություն աղերսել»։ Գիտեք, երեկվա գրառումս դա հոգու ճիչ էր իրականում, որովհետև տեսնել, թե ինչ է կատարվում Շուշիում, այն պարագայում, երբ հենց Շուշի պաշտպանության համար իբր թե այս իշխանությունները իբր Շուշիի պաշտպանության համար զոհեցին մեր հարյուրավոր քաջորդիներին, և գիտեք, ցավալի է, երբ այսքան ամիս անց անընդհատ խոսում ենք այն մասին, որ Շուշին հանձնեցին հատուկ գրված սցենարով, և այդ սցենարը, որպեսզի իրական կյանքի կոչվեր, նաև կանգ չառան այն հանգամանքի առաջ, որ պիտի զոհեն նաև դերադիմած մեր քաջորդիներին, ու գնացին նաև այդ քայլին, և երեք ամբողջ օրը մոտս միայն մի զգացում էր, որ եթե արջևումս լինեին, կարողանայի ասել, միայն մի հարց էի տալու, լավ, եթե դուք պայմանավորվել էիք, եթե դուք ի վերջո պիտի հանձնեիք Շուշին, լավ, գոնե մեր երեխաներին չզոհեիք, գոնե այսօր մենք կարողանայինք ապրել այն հույսով, որ կարևորը, որ մենք զոհեր չենք ունեցել, իսկ հայրենիքը հետ վերադարձնել այնուհանդերձ հնարավոր է։